مهند عبد الهادي الفايدي، عمري 20 سنة، Ես Բենգազիից եմ, անունս Մուհամեդ Աբդուլհադ Ալֆադին եմ։ Ես 20 տարեկան եմ, սովորում եմ ինֆորմատիկայի ֆակուլտետում։ Ուսանողական տարիները մեր կյանքի ամենակարևոր փուլերից մեկն են։ Աստծո և ընկերների օգնությամբ ես հիմա նոր կյանք եմ սկսում և ցանկանում եմ համալսարանական կրթություն ստանալ։ 20 տարեկանում դու քեզ ավելի ինքնավստահ ես զգում և ապրելու ցանկությունը շատ մեծ է։ لما تبلغ العشرين من العمر يكون شعورك غالبا فوتبول شات ام سيلوم ժամանակին խաղում է Al-Hilal թիմում الرياضه من نوع كره القدم و بنغازي պատերազմի ընթացքում ես կորցրեցի մի ոտքս عندما صارت الحرب على بنغازي بلياردو هيما փոխարինել է ֆուտբոլին لعبه البلياردو عوضتني عن بلياردو զարգացնում է միտքը կենտրոնացում ու եւ օգնում հասկանալ նպատակը եւ դրան հասնելու միջոցներ գտնել على ذكاء الانسان فكيفيه تحديد الهدف التي تحدد 20 տարեկանը շատ կարևոր տարիք է քանի որ այս ժամանակահատվածում կայացրած որոշումներից հետո կախված լինում քո հետագա կյանքը դասերից հետո սովորաբար գնում եմ սրճարան հանդիպում ընկերներիս իսկ ընդհանրապես ապրում եմ սովորական կյանքով այնպես ինչպես բոլորն այստեղ մենք ապրում ենք մեր երկրի հոգսերով ես սիրում եմ բենգազին եւ չեմ պատկերացնում իմ կյանքը մեկ այլ տեղ انا ما نقدرش نستغنى عنها لان بنغازي تعني لي الكثير